Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, ես ձեզ երկու հարց ունեմ, մեկը վերաբերում է անհետ կորածներին և բռնի անհետացած զինծառայողներին, քանի որ ձեր ղեկավարած գերատեսչությունում անհատապես բոլոր դեպքերով կան վարույթներ հարուցված, դրանց մասին դուք տեղեկացրել եք ծնողներին և ձեզանից առաջ մինչև SMS ստանալը պաշտոնից հեռանալու վերաբերյալ, նաև տեղեկացրել էր Արգիշտիկ Հարամյանը, և մարդիկ տեղեկություն չունեն իրենց երեխաների մասին, իրենց երեխաների գտնվելու վայրի մասին կամ ընդհանրապես իրենց երեխաների գոյության մասին։ Ես կխնդրեմ դուք ինձ տեղեկացնեք անհետ կորածների և հատկապես բռնի անհետացածների մասով ինչ պրոցեսներ կան, գործերը որ փուլում են և ինչ նորություններ կարող ենք հաղորդել քաղաքացիներին, ծնողներին։ Տիկին Թովմասյան, անհետ կորածների հետ կապված այդ զինծառայողների ծնողներին դուք գիտեք, չգիտեմ, դուք նշում եք, որ տեղեկություն չունեն, բայց ես նշեմ, որ գրեթե ամեն շաբաթ, գրեթե շաբաթը երևի մի քանի օր, բոլորին ես ինքս անձամբ ընդունում եմ, այսինքն ընդունում եմ այն մարդկանց, ովքեր որ գալիս են, կապ չունի օրվա ժամը, իմ զբաղվածությունը, ցանկացած պահի ընդունում եմ ծնողներին, ժամերով միասին քննարկում ենք, ներկա է գտնվում նաև կոնկրետ քննչական խմբի ղեկավարը, վարույթ իրականացնող մարմինը, տրամադրում ենք այն անհրաժեշտ տեղեկատվությունը, որոնք որ ըստ էության իրենք պահանջում են եւ օրենքով այդ տեղեկատվությունը մատչելի է կոնկրետ դատավարության մասնակցին, լսում ենք ծնողի դիտարկումները, միջնորդությունները, նույնիսկ բանավոր միջնորդություններն են քննարկում, նույնիսկ եղել են դեպքեր, երբ որ բանավոր հարց է բարձրացրել կոնկրետ քննչական գործողություններ կատարելու եւ հենց այդ պահին միասին քննիչը եւ ծնողը միասին գնացել են եւ քննչական գործողությանը միջնորդություն կատարողը ծնողը ներկա է գտնվել, այսինքն մենք ամենօրյա շփումների մեջ ենք, հետեւաբար այս առումով ակտիվ նախաքննություն է իրականացվում, իհարկե բազմաթիվ փորձակնություններ ունենք, բազմաթիվ վարույթային գործողություններ ունենք կատարված, ես չեմ ցանկանա Տիկին Թովմասյան այս ձևաչափով sense անդրադառնամ, թե կոնկրետ օրինակ ինչ գործողություններ են կատարել, ունենք նաև քննչական գործողությունների կատարման արդյունքում ունենք նաև նույնականացված անձինք, ում ծնողները ես արդեն նշեցի, համաձայնվել են եւ հուղարկավորել են այդ զինծառայողներին, այս մասով սա ասում եք, որ առանց հերթ ընդունում եք, շատ լավ է, ես ուրախ եմ, որ այդ ընդունելությունները կան, բայց այդ ծնողները մեզ մոտ բառը չասեցի կներեք։ Հա, մեզ մոտ են գալիս եւ ես իրենց հետ հանդիպել եմ վերջի անգամ ուրբաթ օրը եւ ուրբաթ օրը իրենք խնդրել են, որ ես հատուկ բարձրացնեմ այս հարցը։ Եթե դուք հիմա այստեղից հայտարարում եք, ես իրենց կուղորդեմ, իրենք էլ գան ձեր մոտ հետեւաբար, խոսքը նրա մասին է, որ մարդիկ գալիս են եւ այնուամենայնիվ բավարարված չեն քննչական մարմնի աշխատանքից, դրա համար է շարունակվում այս դժգոհությունը։ Տիկին Թովմասյան, կխնդրեմ, որպեսզի ծնողները եթե ձեզ դիմել են, ուղղորդեք քննչական կոմիտե, ես մեծ սիրով միշտ ընդունել եմ այդ քաղաք եւ իրենք տեղյակ են այդ մասին։